message comes from the Gospel of Luke, chapter 5, starting at verse 4. Gospel of Luke, chapter 5, starting at verse 4. Again, the translation will be posted on the screens, and it's also in your email. So just by way of reminder, you could go to your email and read it on your tablets and on your phones and whatnot. Այսօրը մեր հայրենի պատգամը գուկա ավետարան զղուկ ասու 5-րդ գլխուն 4-րդ համարեն սկսյա։ Ցուկ որսալ շատ կսիրեմ, երանի այսօր իմ ցկնորսության աբրանքներս հետս բերեի, բայց չի բերի, ցուկ որսալ շատ կսիրեմ, հադուկ ասանք ուրախություն մը գբերե իմ սրդիս մեջ, գհանգչեցնե խաղաղություն գուդա, հարգավ ցուկ բռնելն ալ շատ կսիրեմ, ասանք դարբեր հաջույք մը գուդա ցուկ բռնելը, շատ անգամ ամառնային ջամբարները չսկսած կսիրեմ որսի երթալ, աղոթելու բոլոր երեխաներուն, բադանիներուն, առաջնորդներուն և բոլոր կորձիչներուն համար, նաև գսիրեմ ջամբարներեն վերջը, վերջավորության ալ երթալ, բարձրապես վերհիշելու և Աստծո փառք տալու այդ դարվա ծառայության համար։ Առավել գսիրեմ ցուկ բռնել մի քանի ընկերներու ներկայությամբ, անոնց մեկը Սեբակն է, շատ գսիրեմ միասին երթալ և ցուկ որսալ, հաջելի է միասին խոսիլ, ժամանակ անցնել, զիրար ավելի լավ ճանչնալ և այլն։ Բայց հոսք ուզեմ հստակնել բոլորիդ, որ ցուկ բռնելու և ցուկ որսալու և ցկնորս ըլլալու մեջ շատ մեծ դարբերություն կա։ Վստահ կռնամ ասել, որ ես ցկնորս չեմ։ Այսինքն ցուկ բռնելը հաջույք է, բայց ցկնորսությունը գոչում է։ Մեկը զվարճանալու համար է, և մյուսը եգամուտի համար է, այսինքն վերջավորության նպատակը ունի։ Այսօրվա հատվածի մեջ պիտի նկատենք, թե Սիմոն Պետրոս բարձ ցուկ բռնող մը չէր, ինձի պես չէր, հաբա ցկնորսությունը իր կորձն էր, իր կյանքի նպատակն էր ցկնորսությունը, ան մասնակեր էր ցկնորսության մեջ, և կրնա լավ, որ ամենալավ ցկնորսներն մեկն էր իր օրվան մեջ, բայց Հիսուս այսօրվա հատվածի մեջ անոր բոլորովին կփոխե անոր կյանքի բարձրագույն նպատակը գուտա այս արդու։ Ուրեմն այսօրվա հարցումը այս է, որ քու կյանքիդ, մեր կյանքի նպատակը ինչ է? What's the purpose of your life? Այս արդու նկատի առնենք, թե մեր կյանքի բարձրագույն նպատակը Հիսուսի հետևելով մարդոց որսորդ ըլլալ է։ Վարգյան մը այսօրվա թեպքը նկարագրե։ Տասնյակ մարդիկ Հիսուսի շուրջը թիզված էին և Աստծո խոսքը գլսեին, և նկատի առ Պետրոսի, Հակոբի և Հովհաննեսի դեղը։ Կորձի մեջ էին, անոնք մյուս կողմը գաշխատեին, գրնա ըլլալ քիչ մը նեղված, քիչ մը թշկող, իրենց ուրգանները գմաքրեին, սակայն Հիսուս արիցը գստեղծե, որ այս երդասարդներուն, այս անհատներուն, որ անդրադառնան, թե Հիսուս յուրաքանչյուրին համար նոր նպատակ մը ուներ այն օրը։ Եվ հոս հրաշկով մը անոնց ուշադրությունը կփոխե իրենց ցախող օրեն թեպի իր վրա, այսինքն Հիսուսի վրա և գործված ժողովրդին վրա։ Սկսենք կարդալու 4-րդ համարեն, Ուգաս ավետարանի 5-րդ գլուխ 4-րդ համար։ Ուգաս ավետարանիչ կգրե և գսե. Երբ խոսելը թարտրեցավ, այսինքն Հիսուս, երբ որ գկարոզեր, իր խոսելը թարտրեցավ, ըսավ Սիմոնին հարաճ դառնավը թեպի խորունգը և ուրգանից սկեցեք ցուկ որսալու։ Սիմոն պատասխան տալով ասավ անոր. Վարդապետ, բոլոր քիշերը աշխատեցանք և փամը չբռնեցինք, բայց քու խոսքիդ համար ուրգանը կցկեմ։ Երբ ըսածը ըրին, խիստ շատ ցուգեր ժողվեցին,
Անանք որ իրենց ուրգանները գբադրվեր աչ կնեին մույս նավուն մեջ եղող իրենց ընկերներուն որքան օգնեն իրենց եգան ու երկու նավերն ալ լեցուցին քրեթե ընկղմելու մոդեր Սիմոն Պետրոս երբ տեսավ Հիսուսին ձունգերուն ընկավ ու սավ դեր իմ քովես մեկտի կնականս ես մեղավոր մարդ մնեմ Վասն զի ապշուտյունը բադեց զանիգա եւ անոր հետ եղող ամենքը իրենց բռնած ցուգերուն շադության համար Նույնպես ազ Զեփեթիոսի որդիները Հակոբոս եւ Հովանես որոնք Սիմոնին ընկերներն էին Հիսուսը ասավ Սիմոնին Մի վախնար ասկեյդ մարդոց որսորդ բիդիլլաս Նավերը ծամակ հանելով ամեն բան թողուցին ու անոր յետևեն կացին դերորդներ Սուրբ խոսքին ընթերցումը յուրաքանչյուրիս համար այս հատու շատ մտածել գնանք սովորել այս հատվածեն որ այսօր գուզեմ 4 հատը մատնանշել բոլորիս որսի հաջողությունը հաջողություն կյանքի մեջ հաջողություն սիրներ կորձի մեջ հաջողություն գտնելը շատ քեշ բանը չէ վստահ աստված գնահնդրե բարդաճանաչ անձը աշխատասեր անձը բայց հարցը այս է հոս թե գյանքիդ նպատակը ինչ է այս արդու արդյոք աշխարհային հաջողություն կփնտրես կամ երկնային հաջողություն վարգյամը բապմությունը նկատի է պետրոս իր հաջողությունը ցկնորսության կորձեն կստանար բայց այս քիշեր իր կորձը անհաջող էր չեր գրծած ցուկ փռնել Սակայն Հիսուս Պետրոսի գուղե որ ան իր ուրգանը նորեն ջուրին մեջ ցկե։ Պետրոս քիչ մը քաշվելով թերևս քիչ մը ասանք ծաղրանքով անգհոժարի։ Եվ հաջողություն success, right? Այդ օր Պետրոս հաջողության նոր փորձառություն մը գունենա, որ բոլոր ակնկալութենը հերույ էր իրեն համար։ Երկու լեցուն նավեր կսե ու գասար դառնի երկու լեցուն նավեր գրնամ Երևանայից ցկնորսներու խոսակցությունը այդ վարգյանին եթե այսպես շարունակվի բավական պիտի հարստանանք գրնալալ այդպես էին եկեք Հիսուսի հետևե երթանք քանի որ մեզի գրնալալ հարստացան է չէ բայց Հիսուս անոնց կյանքի նոր նպատակ տալով անոնց ունեցած աշխարհային հաջողության դեսանգյունը փոլորովին կփոխե Հետևաբար անոնք կգանչվին մարդոց որսորդ ըլլալու Խոս լավ մտի գրեք Ալևս փոխանակ որսալու գենթանի ցուգեր որ ի վերջո պիտի մեռնին անոնք կսկսին որսալու մեռած մարդիկ որ ի վերջո պիտի գենթանանան Այդ է հաջող որսը Եվ այդ է մեր կյանքի նպատակը Երկրորդ տասը այս է հնազանդիլ հագարակ մեր փորձագիտության մեջ մեր փորձագիտության մեջ մեր expertise գրնալալ Պետրոսի նման գգարձենք թե ամեն ինչի մեջ փորձարություն ունենք եւ ամեն ինչ գիտենք բայց երբ Հիսուսի կհնազանդենք կնկատենք թե ան փորձագիտության զայրակույնն է ան աստված է ան դիեզերքի ստեղծիչն է ուրեմն նկատի առ Պետրոս նախ կհոժարի որ Հիսուս իր նավը կորձած է որ ան քարոզե յետքը կհնազանդի անոր եւ իր նավը հարաճ խորունգը կտանի Եվ վերջապես նորեն Հիսուսի գհնազանդի եւ իր ուրգանը նորեն վար գցկե։ Հետևաբար անոր հնազանդությունը գվարցադրվի։ Ցերներ շատ անգամ մեր փորձարությունը, մեր փորձարություններուն գվստահենք մենք, գազելով թե ամեն ինչ գիտենք։ Բայց Հիսուս պարզապես կուզե որ իրեն հնազանդենք։ Անոր վստահենք, անոր հավատանք երբ կհնազանդենք ոչ թե միան անոր հրաշալի կորձերը գվայլենք հապա նաև արիտը գուտա Հիսուս մեզ արիտը գուտա որ փարի լուրը ավետարանը բաժնեցինք բոլոր մարդոց հետ վերջավորության աշակերտները կհնազանդին Հիսուսի գոչին եւ անոր յետևեն գերթան երբ հնազանդությամբ Հիսուսի կհետևենք ան յուրաքանչյուրս
յուրականչուրիչ նոր նպատակ կուտա մեր կյանքի մեջ։ Երրորդ, անկարողության մասին խոստվանի, անկարողության մասին խոստվանի։ Հոս 8-րդ համարը շատ կարևոր է, որ նկատի առնենք։ Պետրոս, երբ նկատի գարնե, թե իր քորձին ցևը և իր քիդակցությունը քնութենե գանցնի, այսինքն հարցակննվի, ան անմիջապես կանտրադառնա, թե ան Աստծո ներկայության մեջ կայնած էր այդ վարգյանին։ Կանտրադառնա, թե Հիսուս զորավոր է, Հիսուս սուրբ է, և ան շնորհունակ է, gracious, շնորհունակ է։ Հիսուս առանց փարմը կործածելու, սիրելիներ, հոս, ցույց կուտա Պետրոսի իր զորությունը փնության վրա։ Ան զորություն ունի ցուգերուն հրամայելու, որ որ ուղղությունը երթան, երևակայի։ Ան զորությունը ունի։ Երբ Պետրոս անոր զորությունը նկատի գարնե, ան շուտով իր դգարությունով, իր մեղքով կճնշվի, և անոր սուրբ ներկայության մեջ չի գրնար գտնվիլ, անոր համար Պետրոս կսե, մեկ դիքնա ինձ մեջ, բայց Հիսուս շնորհունակ է, He's gracious, անոր չայ բաներ, հապա անոր ասավ, մի վախնար, ասկե յետքը մարդոց որ սորտ պիտի ըլլաս։ Ասոնք հույսի, հույս դվող բարեր են յուրաքանչյուրիս համար։ Այս արդու գրնա ալլալ, թե ահրելի ծախողած ես, կամ թերևս մեղքի ճնշության մեջ գնգղմիս, Հիսուսի առջև ինգիր, անոր խոստվանիր, հանցնվիր, անոր առջև եկուր, և վստահ եղիր, թե թունալ իր շնորհունակ բարերը պիտի լսես, ասելով, մի վախնար, մի վախնար, ասկե յետքը մարսորդ, մարդոց որսորդ պիտի ըլլաս։ Այս է մեր կյանքի նպատակը, չորրորդ և վերջին թաս, միասին պետք է որսանք, we catch together, միասին պետք է որսանք, վերջապես Պետրոս, Պետրոս իր ուրգանը մինակը չգրցավ վեր քաշել, ան օգնություն պետք ուներ։ Մեր գոչը մարդոց որսորդության անհատական բանը չէ, մեր հաջողությունը հավաքականությունով է, այսօր համար միասնականությունը շատ կարևոր է, ամեն անձ, ամեն անդամ, որ Հիսուս Քրիստոսի մարմնի մեջ կպատկանի, միասին կործակցելու ենք, բայց մեր նպատակը մեզի փառք բերել չէ, հապա Աստծո փառք բերել։ Ուրեմն հետևինք Հիսուսի, բարձրագույն նպատակով ապրինք և միասնապար կործակցինք անոր փառքին և անոր պատվին համար։ Տեր օրհնեց ձեզ, ամեն։ Միասնապար ոտքի գնանք և Հայր մերը երգենք։ Hayr mer vor herginas yes sur pierre
Մեզի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս Սավիդենից